եթե գիհիշեք երկու շաբաթ, երեք շաբաթ կխոսինք այս նյութի մասին, թե ինչպես մենք ստեղծվածներ ենք, գիտեի գադիգա, որ ստեղծվածներ եք, հալելույա, մենք ստեղծվածներ ենք, մենք մեզի չենք ծնած աշխարհին մեջ, մենք մեզի չենք ստեղծած, մենք ստեղծված ենք մեգեմը, որ ինք լավ բաներ կստեղծի, հալելույա, եւ այդ անձը Աստված ինքն է, մեզ ստեղծած է, մենք ստեղծվածներ ենք, մենք ստեղծվածներ ենք նպատակի համար, մենք չենք ստեղծված այս աշխարհի մեջ քալու, դուն շնելու, զավակ շնելու, եգեգեցիներ շնելու, մակյաժ դալու, լավ հագիստ հագնելու, լավ օտո շահելու, Անոր համար չես եկած, դուն եկած ես աստեղ քո ստեղծիչիդ փառք տալու համար։ Եվ գիտեք մեղավոր ով էր այս աշխարհի մեջ, ամենամեծ մեղավորը, այն անձն է, որ իր ստեղծիչին փառք չի դար։ Իր ստեղծիչին հաջելի մեկ խոսքով ստեղծիչին չի հաճեցներ։ Սուպիր կանոր գսե մեղավոր, անպարիշտ։ Եվ նույնիսկ դեղ մգա գսե քող։ Գնաք երևակել։ Աստծո աչքին արչև, երբ որ Աստված ստեղծած է քեզ, քեզի դված է գյանքը, քեզ դված է այս վիճակը, եւ քեզ դված է դաղանդներ, քեզ դված է ուշատ մփաներ, գուզե որ անորմով իրեն հաճեցնես։ Դուն անիկա գառնես, դուն քեզի կհաճեցնես։ Ինչ եղավ ասոր, ինչ գսենք։ Ասոր գսենք քող։ Աստծո դա դվելիք արես, դուն քեզի կհաճեցնես, ասոր գսենք քող։ Ամեն։ Հալելույա։ Քող ավազակներ դեր օրտնե մեր քող ավազակներուն, որ քող ավազակութենեն դուրս ելենք եւ մտնանք իսկապես Աստված մաշտերու ճամփուն մեջ։ Անոր համար ծնած ենք, մենք եւ ադիգա գսե 2-3 շաբաթե, մենք ծնած ենք Աստծո փառքին համար, եղբայրներ քույրեր, մենք ծնած ենք Աստծո հաճելի ըլլալու համար, մենք ծնած ենք, որ Աստված հաճույք առնե մեր կյանքով, մենք ծնած ենք, որ Աստծո փառք բերենք մեր կյանքով, հալելույա, գիշեք Աստպատկա մանվոր հոսեր մի կատի շաբաթե փառք տիրոջ։ Եվ ասիկա լավ բան է, երբ որ վիճակները լավ են, հայեր որ ասենք դունը աստչունիս, անչունիս, այդ խնդիրը չի, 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 ան խնդիրը չի, եւ որ այս խնդիրները չի կան, պրոբլեմները չի կան, թյուրին է, հեշտ է, հալելույա, փառք Աստծո ասել, չէ։ Եթե սկսի քիչ մի խնդիրները կան, ինչ պիտի անենք, ով մեր մեջ չունի խնդիրներ, ով մեր մեջ չունի նեղություններ, դժվարություններ, ցավեր, դարաբանքներ, մտահոգություններ, փարգություններ, ինչ գիտնամ, ունի չի այսպես բաներ, ոչ թե ամեն ինչ լավ է ձեր մոտ, հալելույա, դերս մինակ ես ունեմ ադիգատուկ, բոլորը արդեն երկինքն եք, բոլորը սալունինք դարբեր տեսակ նեղություններ, դարաբանքներ, ցավեր, մտահոգություններ, եւ նույնիսկ ունինք բաներ, որ մենք չենք հասկանար, ցավեր կամ ինչ գիտնամ, մտահոգություններ, ցավեր ունենք, որ չենք հասկանար ինչու։ Քիչ առաջ ասում բաշտամունքի ադեմ մեկում ասի, քու հիվանդությունը ինչու է, դերը դվավ։ Բայց երբեմն բաներ կա, չենք գիտեր ինչու։ Բապմությունը այսօր պիտի հիշեցնեմ ձեզ, Իսրայելի ժողովրդին մեջ, 5-ադագայի մեջ պիտի գարտանք Եսայի մարգարեություն 40, այդ բապմությունը հետևյալն է, ինչ կպատահի, անգի առաջ ինչ պատահեցավ։ Գիտեք, Իսրայելի ժողովուրդը աքսորվեցավ իրենց քաղաքեն, իրենց երկիրեն, աքսորվեցան, քացին ուրիշտեղ, պատճառներ կան անշուշտ, ադոր սուպկիրքը մեզ գշե, իրենց մեղքի պատճառով իրենք աքսորվեցան եւ քացին ուրիշտեղ, եւ բոլորովին ցկված այսպես մնացին եւ ապրեցան։ Երբ ժամանակը եկավ այդ ժամանակին, չեփամջիա մեկը գբսակվի գորդերը օրտնե անոն զույգը, որ չի պաշտնվին մի քանի տարի վերջ, հալելույա, աոթենք այդ զույգին համար, հալելույա, իրենց ասենք, եթե Հիսուս չի գա կյանքիդ մեջ, պիտի պաշտնվի, սա ասենք, Հիսուս եթե լա չէ, բայց եթե Հիսուս չի գա, հիմա կվնեսենք շատ թրամտող ջիջախսեն, սուպկիր գսե, անվոր գսե, Հիսուսի վրա հիմնված չէ, այն դունը գսե, ինչ պիտի լա, մենք գիտենք անիկա, չադեր չենք գիտեր գպործեն, հետո 20 տարի վերջ գսեն, որ ամա իրավունք ունեիք։ Ուրեմն Իսրայելի ժողովուրդը եղբայրներ քույրեր ցավի եւ դարաբանքի մեջ, մտահոգության մեջ եւ մանավանդ անհասկացողության մեջ, ժամանակը եկավ, որ իրենք աքսորեն պետք է վերադառնային, բայց ահա վասիկ ցանկ չի գազ զոգողմեն, ահա վասիկ ասված բան չսեր,
Ամասի կտեսնենք, որ այդ մարդիկը նեղության դարաբանքի մեջ իրենց դուներ են հերու, իրենց վիճակներ են հերու, ցավ, հոգ, մտահոգություն եւ գխան քարվին իրարու եւ իրար գսեն փամը չի գա այլևս համարը 40-րդ համարին բանին մեջ, գլուխին մեջ, նայեցեք ինչ գսե 27-րդ համարը գսե Իսրայել ինչու գսես, որ ինչու կհայտարարես, թե իմ ճամպաս դիրոջ մեջ ածկվեցավ, իմ իրավունքս իմ Աստծուց մեջ, իմ Աստծուց մեջ առնվեցավ։ Գարցնե Աստված գսե ժողովուրդին, գսե ինչու թուն քեզի գսես, թե իրավունք չներ Աստված քեզի։ Ինչու թուն քեզ գսես, որ այլ ճշմարտությունը Աստծուց մեջ ածկվեցավ։ Ինչու այդ իրարանցումին ցավին եւ այդ մտահոգության մեջ թուն քեզ գսես, թե Աստված մորցավ ինձ։ Անանք հարցում եղավ, մեկը ունեցավ այս վերջերս։ Աստված մորցավ ինձ, իմ իրավունքս, իմ ուզածս, իմ վիճակս, ինչու դեռ այս բաները թույլ տվեց իր։ Եթե որ ցավ եւ դարաբանք կլաց երկյանքի մեջ, ինչպես կհոտեք, չեմ գիտեր։ Բայց ոս Իսրայելը գսե, ինչու ով Աստված ցկեց իր այդ հարցը, որ ըլլայ, ինչու այդ դարաբանքը, ինչու իմ իրավունքս քնած ինձ մե, ինչու իմ ճշմարտությունս մորցար, ինչու ճիշտ արդարությունս քեզ մե հերացավ, ինչու ինձ մորցար մեկ խոսքով։ Դեր ինչու մորցար ինձ։ Իրենք այս խոսքը գսեին աքսոր վիճակի մեջ։ Դերևս մենք ալ դարբեր վիճակներու մեջ գսենք։ Դունի մեջ խնդիրներ գլա, ընտանիքի մեջ խնդիրներ գլա, քորձին մեջ խնդիրներ գլա, եկեղեցիի մեջ խնդիրներ գլա, դարբեր տեսակ հարցեր կան, դուն քեզի դերևս հարց գուտաս եւ գսես, որ դեր աս ինչ դարաբանք է, աս ինչ խնդիր է, աս ինչ պրոբլեմ է, ուր ես դուն։ Ուր ես դուն դեր։ Իմ իրավունքս ուր է։ Իմ արդարությունս ուր է։ Եվ դերս մենք, ինչպես այս Իսրայելի ժողովուրդը, մենք ալ դերևս գսկսինք թարնանալ մեր մեջ։ Թարնությունը գսկսի կալ մեր մեջ։ Եթե որ այսօր քու ուզածը չլար կամ քու գարձածիդ պես չլար կամ եթե մեկը քեզի բան մգսե, մյուսը քեզի բան մգսե, մյուսը քեզի բան մգսե, անոր մեջ թարնությունը գսկսիս մեջտեղ բերել։ Եվ վտանգ կա այստեղ դժվարություններուն մեջ եւ ցավերուն մեջ ու շատիր պետք է լանք Իսրայելի ժողովուրդը հոստեղ գսե, ես գսե հոգնեցա այլևս։ Այդ ցավերեն դարաբանքեն հոգնած է ժողովուրդը, հուսախապված է։ Անարդարություն գլա իրենց, դարաբանք գլա իրենց, իրենց հագարակ խնդիր գլա իրենց դանը մեջ, իրենց ընտանիքի մեջ, քու մտածումներուտ մեջ, քու կորձիտ մեջ, քու ծրակիրներ կխանկարվին եւ կհոգնիս այլևս հոգնեցար, այլ հիաստապվեցար, չէ՞։ Ամեն։ Եվ երբեմն այդ վիճակները քեզի փարգուտյան պիտի բերեն, այդ վիճակները քեզի հուսահատության պիտի բերեն։ Ինչու՞։ Քանի որ Աստուծո մեզ սպասեցիր, Աստուծո մեզ համը չեգավ։ Դուն կգարձես, որ բամը չեգավ։ Եվ հետո պիտի սկսես սխալ մտածումներ, սխալ որոշումներ, սխալ ուղություններ, սխալ քորձեր եւ սխալ վիճակներ ու մեջ մտնել։ Հոստեղ գսի 27-րդ համարը գսի իմ ճամպաս տիրոջ մեջ ծածկվեցավ, իմ իրավունքս իմ Աստուծո մեզ զանց առնվեցավ։ Նայեցեք, իմ իրավունքս, իմ ճամպաս, իմ Ես դեր, ինչու ես, ինչու ինձի, իմ ընտանիքս, իմ զավակներս, ինայր ինչ եղավ խնդիրները, նայր իմ կյանքիս մեջ, իմ բանիս մեջ, հիմա թերևս պիտի ասես, որ բատվերի ջան, պիտի ասես, ես նորմալ է, որ իմ մասից մտածեմ։ Եվ պիտի ասես, նորմալ է, որ ես իմ մասից մտածեմ։ Հիմա ես քեզ ուրիշ բան պիտի ասեմ, լավ լսե։ Պիտի ասեմ քեզի, որ դու այս աշխարհի մեջ չես ծնած քեզի համար, ծնած ես Աստծո համար։ Լավ լսեցեք ինչ կսեմ, ճշմարիտ հավատացյալ եւ սուտ հավատացյալին դարբերությունը հոս հայտնի միտելա։ Այսօր շատեր եկեղեցի ու կան եկեղեցիներ գերտան, բայց որ մեկը ճշմարիտն է, որ մեկը ձուրն է, ուրդեղեն հայտնի միտելա իրենց ցանկի որոշումներեն։ Ես չեմ ծնած իմ իրավունքս պաշտպանելու, դու չես ծնած քու իրավունքներդ պաշտպանելու, քանի որ ցեզ ասեմ, մենք ծնած ենք Աստծո համար, մեր մեզ համար չէ։ Եթե որ մի քանի շաբաթ առաջ գսեի այդ համարը, որ Աստված գսե, ամեն ինչ գսե Աստծո փառքին համար ըրեք, ամեն ինչ
աստուծո փառքին, աստուծո բադիվին, աստուծո իշխանության, աստուծո հաճույքին համար ըրեք։ Ամեն ինչի մեջ ինչ կա՝ ուդելդ կա, խմելդ կա, տրամդ կա, ելելդ կա, իշնելդ կա, զավակներդ կա, դունդ կա, ամեն ինչ աստուծո փառքին համար բիդյանես։ Ասենք մի քանի շապատի այսօր մասին կխոսենք։ Եվ հոսը հավասիկ դարաբանքի մեջ, ցավին մեջ իսրայելի ժողովուրդը գսե, «Ես ով դեր, ես»։ Միթե ինձ մորցար։ Ես Աստված գսե, «Թունալ իրավունք ունիս իմ արջևս, ամեն ինչ ինձ համար է»։ Հետևող գա ինձ, հալելույա։ Այսօր քիչ մը հավատք պետք է եւ քիչ մը խոնարհություն պետք է, որ այս խոսքը մեկը հասկանալու սկսի։ Քիչ մը հավատք, քիչ մը խոնարհություն։ Եղբայրներ, քույրեր, մենք այս աշխարի մեջ Աստված, ինչպես քիչ առաջ ասի, մենք մեզ չենք ծնե ցուցած, Աստված մեզ ստեղծած է, ստեղծած է նպատակի համար, եւ այդ նպատակի ինչ է, որ թուն իրեն հաճեցնես։ Եվ եթե թուն սկսիս քու գյանքիդ եւ քու նպատակիդ եւ քու ծրագիրներուդ համար ապրիլ միայն, ահա վասիկ թուն ամենեն մեղավոր անձը կնասնալ։ Այս աշխարհին մեջ ես ծնած եմ աստծո հաճեցնելու։ Դնդունիս կամ չենս դունիր ազատ ես, բայց ասի ճշմարտություն է։ Ամեն։ Ծնած եմ աստված հաճեցնելու, աստծո հաճույք բերելու։ Եվ նեղության մեջ բոլորս արդ տեղ անցած ենք, եւ որ նեղություն գլա, առաջին բանը որ գնես, թունքու իրավունքդ կփնտրես։ Քու եսը, քու հպարտությունդ, քու ինչպես ինչի պիտի ասե, ես։ Գիտեք, ասենք կխոսենք, հա։ Մի ձե չնեսավ ես ով եմ։ Ես։ Ես։ Աստված գսե, թուն ինչ։ Թուն ինչ։ Թուն ինչ։ Թուն ով ես։ Փոշի։ Թուն մտածե իմ մասին։ Ես եմ քու դերդ։ Ես եմ քու Աստվածդ։ Ես եմ Ես իտուն ինձ համար գաբրիս, թուն քեզի համար թուն չի գաս։ Եվ գիտեք, քրիստոնյա լալը ինչ ասել է։ Մենք բոլոր հայերս ասենք, մենք քրիստոնյա ենք, բայց շատերը ասեն, անոնց մեջ շատերը քրիստոնյա չեն։ Քրիստոնյա ասել ինչ ասել է, քրիստոնյա ասել է, որ ես հասկացա, թե աստծո հաջելի համաձայն պետք է ապրեմ, բայց չեմ կարող, չեմ կարող, ուրեմն գսեմ դեր Հիսուս, յեգուր սրդիս մեջ, իմ մեջ ասաբրիր, ինձ օգնե, որ ես կարենամ իմ հորս հաջերի ելալ։ Քրիստոնյան աս անցն է, որ ինքիդե, որ ինչի կգնար, օգնություն կխնդրի Հիսուսե, բարգությունը ինքն է, դերը ինքն է, եւ իր մի առնելով կսկսես էլ դեր Սուրբ ոգիով լեցուր, որ կարենամ հաջերի ելամ Աստծո։ Ուրեմն երբ որ աբաշխարություն կլա, վերստին ծնունդ կլա, որոնց համար մգրդություն կլա եւ այլն, ինչ է գիտեք, ասել է որ երբ որ ես կմգրդվիմ, կհանցնվիմ Աստծո, ասել գուզեմ որ դեր ասկեր ես քեզի հաջերի բի ելամ։ Շատեր չափահաս մգրդվեցան այդ բանը գիտնալով, բայց այդ բանը չաբրեցան։ Մեր նպատակը աստծո հաճելի ըլլալն է։ Քու թուղթդ, քու դունդ, քու կորձդ, քու զավակներդ երկրորդական են։ Ոչ մեկ կարևորություն, ոչ մեկ կարևորություն, առաջին կարևորությունն այն է, որ թուն ծնած ես նպատակի համար։ Չէ՞ եթե անցյալ անգամ հասար օրինակը դեպի գարձեմ, եթե մեկ ավտոմը գառնե, գառնե, ինքնաշարժ գառնե, դու ին արչև գտնե, եղբայրներ քույրեր, ինչու համար գառնե այդ ավտոնը։ Որ կորձած է, քշե, դանի, պերե, քնում երթանեն, կորձած են, ավտոձախող ունենք մեր մեջ, աղբերս։ Քեզի քանի անգամ որ քներ է ժողովուրդը քեզ մե, ասերը ես այդ ավտոն բիդարնեմ, միամ բիդի նայմ։ Ով ասերը ադիկա քեզ համար։ Գիշ միդլա որ մեգա դիեսե։ Միտես ավտոն գառնեմ եւ գսե որ լավ գաշխատի, գրնամ երթալադոր այդ այստեղ անդեղ։ Նպատակը ավտո առնելու, ինքնաշարժ առնելու ինչն է, քշելն է, երթալքալն է։ Թունալ նպատակ ունիս, քու նպատակը աստծո հաճելի ըլլալն է, մինչև այն ադեմ որ աստծո հաճելի ըլլալու մտածելակերպին մեջ չես մտնար, եղբայրս քուրս փամը գործընծնես կյանքիդ մեջ։ Հալելույա։ Ամեն ինչ նպատակ ունի։ Եվ քո կյանքը նպատակ ունի։ Դու ծնած ես աստծո հաճելի ելնելու համար։ Եվ նույնիսկ ինչ տեսակ որ անեղություն կա, ինչ տեսակ որ անհանգստություն կա, կամ չի հասկանալի բաները լա կյանքիդ մեջ, թուն քո կապը, քո ուղությունը, քո ուղակիցը պետք չէ գործընծնես։ Դու ծնած ես աստծո հաճելի ելնելու համար։ Քո կյանքը հաճողցնելու համար չէ։ Ամեն։ Գիտեք, օրը բոլորս ալ աստծո արչե բիդելենք։
Քրիստոնյա, ոչ քրիստոնյա, եկեղեցի եկող, եկեղեցի չեղող, լս քարոզիչ, լսող, ամենից դիրոջ արչե պիտի լենգորմը, եւ գիտեք դեր ինչ պիտի սեքեզի, քեզի պիտի չսե որ եկեղեցին կացիր, ինչ կոծեցակ, ինչ ըրիկ, քեզի պիտի սե որ քու յանքիդ ընդածքին, քեզի 70, 80, 90 տարի դվի, այդ 90 տարվա մեջ քանի տարին, քանի ժամակ, քանի վարգյան, ինձի հաջերի ըլլալու համար մտածեցիր։ Եվ այն պիտի ըլլա, եւ անոր պատասխանը պիտի ըլլա մեր բարգությունը կամ մեր գորուստը։ Երբեք Աստված միջից է քեզի թուն, որ չափ թրամդվիր, օգնեցիր աղքատներուն, ջաշ տվիր, մադաղրիր, ասիգա արիր, անակպաներ միջից դերը պիտի սե, որ թուն ինձի հաջելի ինչ արիր։ Ինչ բան հաջեցուց իմ հոգիս։ Եվ եթե գուզես գիտնալ, թե ինչ բան կհաջեցնի Աստծո հոգին, Աստծո խոսքը ունենք, Աստծո խոսքը մեզ պիտի սորվեցնի։ Ամեն։ Ամեն։ Եվ եթե գտնաս Աստծո խոսքը եւ գիտես, որ պիտի հաջեցնես Աստծո, բայց եթե գիտես, որ չես կրնար հաջեցնել Աստծո, այն ադեն եղբայրս գույրս, սիրդդ բաց Հիսուսի։ Թույլ դուր, որ Հիսուս մտնե իր Սուրբ Հոգիով, քեզ լվա մաքրե, եւ քեզ մաքրելեն վերջ սկսի այդ զորությունը տալ, որ գարենաս հաջելի ըլլալ Աստծո։ Աբաշխարութենեն վերջ հաջելի ըլլալու մասին, որ պիտի մտածենք, եւ ոչ թե ուր պիտի ապրենք, ինչպես թուղթ պիտի ունենանք, եւ ինչ ճաշ պիտի ուտենք։ Սուրբ Գիրքը գսե Հիսուս գսե անոնք գսե ամբարիչները կմտածեն։ Բայց դուք գսեք նախ բնդրեցեք Աստծո թակավորությունը, եւ այս բոլոր բաները ցեզի պիտի դրվին։ Հիմա գտեսնակ, որ մեր կյանքի նպատակը նախ բնդրել Աստծո հաճեցնելն է։ Եվ անցյալ գիրակիսի, եթե մենք նախ բնդրենք Աստված հաճեցնել, Աստվածալ այն վիճակին մեջ Սուրբ Հոգիով մեր սրդերը իսկական ուրախությունով պիտի լեցնի, լեցունությունով պիտի լեցնի, որ մենք կարենանք ամեն բանի մեջ ասենք, ինչ լավ ենք մենք այսօր փառքը լադիրոջ։ Ամեն։ Դերը գուզե մեզ մովը սպաղվիլ, բայց գուզե որ նախ մենք իր մովը սպաղվինք։ Ինչ որ ճիշտ հակառակ բաներ կտեսնենք այսօր մեր քրիստոնյա աշխարհին մեջ, կաղոթենք, երբ լավ չենք, գխնդրենք, երբ չունինք, պրոբլեմ ունինք, Աստծո գերթանք, Աստուծո մեջ առնենք, ինչ որ ինքը գուզե տալ, բայց իրեն ոչ մեկ բան տալով։ Դուն եկած ես նախ Աստված ճաշտելու, չես եկած Աստուծո մեջ ստանալու։ Բայց ես կհավատամ, որ եթե ես նախ Աստված ճաշտեմ եւ Աստծո հաճելի կորձեր ունեմ, ինք հոգ պիտի տանի իմ ցանկս, իմ թուղթերս, իմ թբրոցս, իմ քիրկս, իմ զավակներս, իմ տրամաս, իմ ամեն ինչս, իմ առողջությունս, այդ իր խնդրումն է, իմ խնդրումս չէ։ Ես չէ որ ադորե դեմ գվազեմ, ես միան իրեն փառքին համար աշխատելն է։ Հալելույա։ Եվ այս բանը եղբայրներ քույրեր, հեշտ է, որ ամեն ինչ լավ է։ Բայց հիմա օրինակը պիտի ցտեմ ձեզի, որ երբ որ վիճակները վիճակ չեն, երբ որ դարաբանք եւ ցավի մեջ ես, ի՞նչ պիտի ես։ Շատեր երբ որ խնդիր գունենան գսեն, այստեղ մի քանի շապատ եղբայր ջան, մի քանի շապատ մոռացիր ինձի։ Հա, ինչու՞։ Ես խնդիրներ ունիմ, մի քիչ լուծեմ այդ հարցերը, հետո աստվածային կորձերով կսպաղվեմ։ Ես անանգպաներ չեմ տեսած Սուրբ Գիրքին մեջ, եթե քո Սուրբ Գիրքը քրած է անանգպաներ, բայց իմինիս մեջ չի գա անանգպան։ Ես նախ կսպաղվեմ Աստծո գործով, Աստծո հաճելի լալով, Աստծո փառք տալով, Աստծո հաճելի խոսքեր եւ գործեր եւ մտածումներ ունենալով, մնացածը ինքը հոգ կտանի ինձի։ Իմ գսե իրավունքս, Աստված գսե ունի իրավունք ունիս, ունի ինձ նայր։ Եվ գիտեք, որ այս խոսքը գսի Աստված Իսրայելի ժողովրդին, որ ցավի մեջ են, ինչպես թուն մտահոգության մեջ, Աստված գսի ինձ նայր։ Ո՞վ եմ ես։ Մենք եկեք մտածենք միասին, ո՞վ է Աստված։ Եթե կգարտակ Եսայի մարգարեության 40 գլուխը 12-րդ համարենը սկսյալ, որ մենք 27-ն գարտացինք, 17-ին գարտանք, նայեցեք ինչ գսի Աստված իր մասին։ Եմ զարմանալի բան, նեղութեան մեջ մարդիկը կհարցնեն Աստծո. Տեր, ի՞նչ եղավ, ի՞նչ ունենք, Աստված պատասխան չի դար։ Գիտեք ինչ գսի։ Նայեցեք ինչ գսի։ Ով գսե իր ապովը ճուրերը չապեց, ու իր դիզով երկինքը ձրակրեց, ու երկրի հողը չապի մեջ ամփոփեց, եւ լեռները գշրատաթով, ու բլուրները գշիրքով գշրեց,
Ով կնեց դերոջը հոգին ու անոր խորտագից ըլլալով ուղություն դվավ անոր։ Անիկա որուն խորհուրդը հարցուց։ Ով անոր իմաստություն դվավ ու դադաստանի ջամպան սորվեցուց։ Ով անոր քիդություն սորվեցուց ու իմաստության ջամպան ջանցուց։ Ահա ասկերը թույլեն գտած գաթիլի պես են ու գշիրքին մեջի մանր փոշի պես կսեպվին։ Քիչ մանտին դե գարտակ կսե 18-րդ համարը ուստի թուք Աստված որու կնմանցնեք ու զանիգա ինչ նմանության հետ կպախտադեք 21-րդ համարը միտե չկիցակ չլշե չլսեցիկ ցեզի առաջվե չսվեցավ երկրի հիմնատրութենեն չհասկացակ ինքն է երկրի շրջանագին վրա նստողը ու անոր բնագիչները մարախնենու պես են ինքն է երկինքը վարակույրի պես դարածողը ու նստելու համար զանիգա վրանի պես գենտանացնողը ինքն է իշխանները բնաչինչ ընողը ու երկրի թադավորները ոչնչացնողը 25 արդ որու կնմանցնեք զիստ որ ես անոր հավասար ըլլամ գսե սուրբը աչկերնիդ վեր վերցուցեք ու նայեցեք ասոնք ով ստեղծեց անիգա անոնց զորքը համրանքով գանե անոնց ամենքը իրենց անունովը գճանչնա իր մեծ իշխանությունովը ու սաստիկ զորությունովը անոնց մե բնավ մեգը չի գործընցներ եղբայրներ քույրեր հուսամ քիչ մը այստեղ հասկացողություն մեղավ դարաբյալ եւ ցավալի հավատացյալը որ իր իրավունքը իր մեգ երթա որ ին բաներ մը գա չի հասկանար ցավի եւ դարավանքի մեջ լուծում չի գա չի գնար հասկանալ գսե դեր դեր Ինչ եղավ ինձի, նայր ինձի, իմ ընտանիքիս, իմ կորձիս, իմ եկեղեցիս, իմ մտածումներս, նայր դեր, նայր, նայր, ասված գսե մի ռոպե, թունք իշպ ինձի նայր։ Գսե, ինչու խանքարվեր ես, ով ստեղծեց երկինքն ու երկիրը, ով ստեղծեց ասկեր ու իշխանները, ով գբահե դիեզերքը իր ափին մեջ, ով գիտե ամեն 1 սանտիմետր քարե դիեզերքին մեջ, ով Դու մեմ ինձ նայիր, սիրելի գսե, մեմ մորցիր կումասիտ։ Հավատքը եղբայրներ քույրեր, երբ որ նեղություն գա հոն հայտնի գլա։ Հավատքը երբ որ նեղություն գա հոն հայտնի գլա, թե տուն Աստծո արչև, բիդի ժամանակ դաս իրեն նայելու քու խնդիրները լուծելեն առաջ։ Խնդիրը անի է որ հազիվ պրոբլեմ ունենաս, հազիվ ցավ ունենաս, հազիվ մտահոգություն ունենաս, գվազեն տիրոջ արչև, ինչ անելու Իրմե լուծում խնդրելու Աստված գսե մի ռոպե թուն քեզ մորցիր նայե ինձ ես ով եմ նայե իմ զորությունս նայե իմ մեծությունս նայե իմ ճշմարտությունս նայե իմ իմաստությունս նայե ես ով եմ եւ անոր դիմաց մի կասկածիր ինձ նայե հալելույա Եթե գուզես Աստծո հաճելի կյանք ապրիլ պետք է նախ սորվիս Աստծո նայիլ Եթե գուզես Աստծո հաճելի լինել, պետք է նախ սորվիս Աստծո համացայն իր զորությունը քննել եւ զննարգել։ 70-րդ ծաղմոսին մեջ քրեցեք, ով որ գքրե, հետո գսերդեք։ 70-րդ ծաղմոսին մեջ ծամոսերքուն քրողը հետեւյալը գսե։ 73։ Քրողը հետեւյալ գսե։ Դեր գսե։ Քիչ մնաց գսե պիտի ինայի։ Բայց գսե ես մտածեցի։ Եվ այդ զորավոր մեծ ցավին մեջ մտածեցի գսե եւ եկա քու սրբարանիտ մեջ։ Քու թիմացը դիելա քու սրբարանիտ մեջ։ Եվ գսե հոն հասկացա։ Ինչ հասկացավ աս մարդը։ Նայեցիք, քիչ մնաց բիդինայի, քիչ մնաց ես իմ քու ծրակիրը դուրս պիտելեի քիչ մնաց քու ջամպատ որ ինձ համար ստեղծեր էիր դրեր էիր անգի դուրս պիտելեի բայց ես մտածեցի աղոթեցի եկա դիրոջ ներկայության մեջ երեսդ փնդրեցի ես քուգդ կուզեմ անել դեր իմս չէ եւ եթե դու քուգդ կնես սիրելի քույրս պիտի ինաս ազդո ծրակիրեն բայց եթե ազդո ծրակին անես ծրակիրը անես քու ջամպուտ մեջ օրտություն միտելա հալելույա Եվ գսե մտածեցի եկա դիրոջ ներկայության մեջ երեսը փնտրեցի գսե եւ հասկացա ինչ հասկացավ եթե լավը գարտակ կտեսնեք որ հասկացավ Աստծո մեծությունը եթե իմ Աստվածս այնչափ մեծ է
Եթե իմ Աստվածս անչափ զորավոր է, եթե իմ Աստվածս անչափ ճշմարիտ է, անչափ արդար է, անչափ սուր է, սուրբ է, այն Աստվածս, որ իմ Աստվածս եղած է Հիսուս Քրիստոսով, ինչու ես խանգարվիմ, ինչու ես մտահոգվիմ, ինչու ես Իսրայելի նման սկսի մսել դեր ինձ իմ օրցար. Հալելույա. Գեդեվիկ. Աստծո բադիվ բերելու համար, Աստծո հաջելի լինելու համար պետք է փնդրես եւ տեսնես, թե ով է քո Աստվածդ։ Քո Աստվածդ ամենագարողն է, ամենամեծն է, ամենասուրբն է, ամենջշմարիտն է, երկինքն ու երկիրը ստեղծած է իր ցերքերուն մեջ, եւ այսօր քեզի գսե, մի մտահոգվիր, մի խանգարվիր եւ մի ըսեր հոգնած եմ, հիասթափված եմ, ինգած եմ, գործված եմ։ Մինչ նեղություններուդ մեջ թուն գմտածես քուն թուն քո մասիտ, Աստված գսե քեզի իմ մասիս մտածե։ Նայիր ես ով եմ։ Գհավադաս։ Թուն գհավադաս, որ քո Աստվածդ իսկական ամենեզորավորն է, երկինքն երկիրը ստեղծողն է, ինչպես որ հիմա գարտացինք։ Գհավադաս, որ այս ամենամեծ Աստվածը գիտե նաև քո խնդիրներդ։ Գահավադաս, որ եթե ինքը ամեն իր անուններով գիրած դիեզերքի մեջ աստղերը, որ այսօր գիտնականները գփնդրեն, գփնդրեն չեն հասկանար։ Ինքը անուններով կգանչի։ Գահավադաս, որ այդ Աստվածը նաև գիտի քո խնդիրդ։ Եվ այդ քո խնդիրի մեջ քեզի գսե ինձի նաև մորցիր խնդիրդ։ Մի մեկ խոսքով գարձեք, թե Աստված այսօր քեզի ասում է, ծեր անձնական խնդիրները իմ հոգս չէ։ Սեմ մեկադալ։ Հասկացաք ինչսի։ Ձեր անձնական խնդիրները Աստված գսե իմ հոգս չէ։ Ես ուզում եմ ինձ նայեք։ Եվ ամենեն վատ բանը հավատացյալի համար ադե որ Աստծո նայելեն առաջ իր ցերքին գնայինք, թե ինք ինչ պիտի դա մեզի։ Ինքը գսե փամը պիտի չի դամ ինձ նայե։ Եղած է ցեզի ծնողներ, որ երեխային երբեմն գուզեք ինչ գիտնամ գերտակ մեգում դունը, եւ այդ դունի երեխան մեկ անգամ են գվազի գուկովդ, եւ գուկ ասանք ցերկերուտ մեջ կպատտվի, եւ ցերկերուտ գնայի, որ ինչ բերերես իրեն, ինչ կդես տուն գբահես, գսե մեկա բաչիկ տուր, հա մեկա բաչիկ տուր, հետո գուդամ կնենք, չէ, որ բզդիին սորվեցնես, որ քու դվածի չնայի, քեզի հարկե։ Նույն բանը մեր Աստվածը գսե քո խնդիրներդ մի խոսիր անոնց մասին, թուն իրավունք չունիս ոչ մեկ բանի, ցկե ես քեզի ընեմ ինչ որ ես կուզեմ։ Ուրեմն ինձի նայե, ինձի նայե, ես երկինքն ու երկիրը ստեղծող եմ, ինձի նայե։ Եվ նայեցեք ինչ կպատահի, եւ որ Աստված նորեն Եսայի մարգարեի 40-ն է, որ պիտի գարտանք։ Եթե որ գսե Աստված Հագոբին կամ Իսրայելին, գսե ինչու գսես, որ իրավունքս գործվեցավ։ 28-րդ համարը։ Միթե չգիտար կամ չլսեցիր, թե հավիտնական Աստվածը ես եմ, երկրի ծայրերուն ստեղծիչը, չի հոգնիր ի ու չի թուլնար, անոր իմաստությունը չի քննվիր։ Գսե տուն որ գարձես, թո տուն իրավունքդ մորցար։ Տուն գարձես, որ խնդիրներ եւ խնդրումներ ունես։ Տուն գարձես, որ անչափ մեծ է քո խնդիրդ։ Դունը կործը ինչպես պիտնենք, վայ Աստվածի, ինչ մեզ պիտնենք, ասանք։ Աստված գսե մորացիր քու ինչպես ընելդ, արի մե մտես ես ով եմ, երկինքն ու երկիր ստեղծող Աստվածն եմ, եւ երկինքն ու երկիր ստեղծող Աստվածը չի հոգնիր եւ չի թույլնար քեզի օրտություն ընելու համար։ Հալելույա, չի հոգնիր եւ չի թույլնար քեզի օգնություն օրհնություն ունելու համար։ Նայեցեք ինչ գսեք 29-րդ համարը։ Անիգա է հոգնածին ուժը դվողը, ու գարողություն ճունեցողին շատ զորություն դվողը։ Երդասարտներն անգամ պիտի հոգնին ու թույլնան, եւ ընդիր գդրիչները բոլորովին պիտի ինան, բայց դերոջը ապավի նողներուն ուժը պիտի նորոգվի։ Դերոջ ինչը ապավինողներուն ուժը պիտի նորոգվի։ Մեկա դալսենք բոլորս, դերոջը ապավինողներուն ուժը պիտի նորոգվի, եւ անոնք արձիվներու պես թևերով վեր պիտի ելեն, պիտի վազեն ու չթուլնան, պիտի քալեն ու չհոգնին։
Հալելույա! Աստված գսե, որ եթե թուն ինձին այս, կու խնդիրներուտ մորնալը մեկ կոմ ծկե, խնդիրներդ պոլորը մեկ կոմ նետ է, թուն ինձին այր ես ով եմ, ես ոչ կհոգնիմ, ոչ կթույլնամ, եթե թուն ինձի աբավինիս, եթե թուն ինձի հանց նվիս, եթե ամեն պանը ինձի տնես ամեն պանի մեջ, բիդի դեսնես, բիդի վազես և բիդի չհոգնիս, բիդի կալես և բիդի չթույլնաս, քանի որ դերը քու զորությունը դե, քերը դերը քու մեծությունը դե։ Աղբալներ քուրեր ասոր հավատք պետք է, ալելույա։ Եթե որ ես այս համարը գարտացի եսի դեր զարմանալի բան, թուն ժողովուրդը քեզի խնդիր գբերի արջևդ, թուն խնդիրին մասին պատասխան չես տալի։ Երևակայեցեք, ես ցերդունը կամ եւս եմ, որ ախպեր ջան, ես մի հատ պրոբլեմ ունեմ։ Թուն ալ բիդես ես ինձի նստի մի հատ պատմե պրոբլեմդ։ Ես ալ բիդես գսին պատմելու պրոբլեմս։ Հետո բիդես ես ախպեր արի հատ պրոբլեմ ասան գնենք, լավ գլա, անանք գնենք, լավ գլա, անանք գնենք, լավ գլա։ Չէ՞։ Էդպես կասենք իրարու, չէ՞։ Չէ՞։ Նորմալ անանք է։ Բայց հոս Աստված ինչ անում։ Հոս Աստված ժողովուրդը գալիս է, ասում է դեր, ես պրոբլեմ ունեմ, Աստված ասում է, ֆթ, պրոբլեմ մասին մի խոսա, նայր ես ով եմ։ Գսես դե հո, խոտեր ունեմ, ծանր է ասի, քինեմ ծանր է, բայց ինձ նայր։ Դիրոց գսես դեր նայր, ինչ խնդիրի մեջ են ասի, նա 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 ինձ նայր։ Հազիվ բերանդ պիտի ասի, օ, Աստված, հո, դո, ինձ նայր։ Դիրոց դեր այստեղ մեծ կորձ գնե, հավատքի կորձ գնե, որ ինչու գսե, գիտես, ինձի նայր, որ ինձի նայելով լման վստահիս ինձի։ Եվ հոսե, որ շատոր գսեն, շատեր, չեմ գիտեր, եթե ցեզի բադահած է, պրոբլեմը գլա գաղոթեք, գսեք, դեր Աստված, աս պրոբլեմը քեզի գբերեմ, եւ այլն, եւ այլն, եւ այլն, եւ վստահ աղոթքի ընթացքին սրդիտ մեջ դերը միշտ հավատացյալներուն նույն բանը գսե, եթե հավատացյալ եք կհասկնաք, սրդին նույն բանը գսե, գսե, մի մտահոգվիր, ես ոսեմ, մինչ այդ խոսքը գսե Աստված Սուրբ Հոգիով, միան հավատացյալները գլսեն այդ ցայնը, մինչ Հիսուս այդ խոսքը գսե, դու նաձես, օ, բարքեզի, շնորհակալ եմ, հազիվ ամեն գսես տելեֆոնդ կարդես, գսես, այն ով գրնա օգնել ինձ, հաճույք մեկը թող օգնի ինձ։ Ինչ եղավ, մեկ կողմեն Աստծո հանցնեցիր, մեկ կողմեն հավատացիր Աստծո, մեկ կողմեն քիչ ծարվոր քո Աստվածը ամեն ինչ կրնա անել, միշտ կողմեն մարդկային որոշումները սկսար անելու, մարդկային ուղություններ սկսար երթալու, Աստված գսե, օ, ինչ կմատահի։ Թուն ինձ մի նայիս, ասում եմ, հավատք պետք է, որ գաղոթես, ազոգը բերես, գահանցնես, եւ գսես, «Փառք քեզի, ես պիտի հաջելի լամ քեզի, կարևոր չէ», եւ այնպես մնաս աղոթքեն վերջ։ Ոչ թե գիրագի ամեն ասենք երկու շաբթի հետ մարդկայինը սկսենք։ Հալելույա։ Ուրեմն ինչ կմտայի հոս, հոս կմտայի Աստված գսե, «Թուք խնդիրներ ունիք, պրոբլեմներ ունիք, շատ բաներ չեք հասկնար, դժվարություններ ունիք, շատ դարաբյալի է, անարդար է, խնդիրներուի ցավ եք գմորակ կգանչեք, բայց ինձին այր»։ Ես ստեղծեցի երկինքն ու երկիրը, ամեն ինչ ձեռքերուս մեջն է, ես չեմ թույլնա և ես չեմ հոգնիր, ուրեմն աբավինիր ինձի, աբավինիր ինձի, աբավինիր ինձի, աբավինիր ինձի։ Ուրիշ բանի մասին մի մտածեր, ուրիշ բանի մասին մի խոսի, կարևոր չէ ինձ քո խնդիրը, ես քեզի գուզեմ։ Քո դունդ ինձ կարևոր չէ, քո կորզդ ինձ կարևոր չէ, ես քեզի գուզեմ։ Ո՞ր է հավատքը։ Քրիստոնյան այս հավատքին կգան չէ։ Այս հավատքին թեմ գել է քրիստոնյան։ Քրիստոնյան գսե, «Օ՜, Տեր, առաջ ես քեզի դրվիմ»։ Հետո գիտարս քեզի ուզեցնե դուր, ու չի ուզեցնե միտար, վալա։ Ալելույա։ Բայց մենք ասպես կուքանք դիրոջ, հա, գբրնենք գիրակը, յա գսենք, հա դեր, գիտարը, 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 ասված է գիտարը մորցիր, ես քեզի գուզեմ, չէ, գիտարը, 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 մի դի փորձես գիտարը գցել մեկ կոմ, ես չեմ ուզեր գիտարը, հա դե, ես քեզի գուզեմ։ Եվ որ այսպես աբավինիլ սորվելու գսկսիս, այն ադեն ես ձեզի պամը բիտի ասեմ, լավ լսեցեք, մինչ թուն լման դիրոջ կհանցնեվիս և գկալես, Աստված հրեշտակներ գղրգե քեզի 3-4 հատ գիտար գուդա։ Եդևեն։ Ամեն, բայց եթե թուն գիտարը պրնես և դիրոջ արջև գիտարով երտաս գսե, չէ, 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 դարիներ մարդիկ գիտարը պրնած ազդու արջև գերտան, ասվ Աբ աշխարհը լսել է մորնալ գիտարը եւ աշխարհը եւ ասել դեր նախ ես քեզ հաջելի բիդլամ։ Ամեն։ Նախ ես քեզ հաջելի բիդլամ եւ իմ հաճույքովս ես քեզ հաճույք տալովս թուն բիդի օրտնես իմ յանքս, եթե գուզես, եթե չես ուզեր մի օրտներ։ Հալելույա։ Եթե գործնես օրտնե, չես օրտներ մի օրտներ, կարեւոր չէ, ես քեզի համար ձներեմ։ Ամեն։ Հավատքը դեսակ ուրե։ Գսեվ ինգածներուն գսե օգնություն գուդա, հոգնածներուն գսե զորություն գուդա, վազողները չեն հոգնիր, քալողները չեն ինար։ Հալելույա, ոչ ուզեր ասանք բան։
Բոլորս ալ գուզենք։ Ինչ է պայմանը։ Պայմանը ինչ է։ Աբավինիլ։ Վստահիլ։ Եվ ես մտածեցի, ասի դեր, ով է այն անձը, սուբկիրքին մեջի հավատացող անձը, որ թուն անոր աբավինող կանվանես։ Մեկ խոսքով, ով է սուբկիրքի վրա հիմնված աբավինող մարդը։ Ես ձեզ ասեմ, եթե թուն Աստուծո աբավինիլ չսորվիս, եղբայրս եւ քույրս կյանքդ միշտ դարաբելի վիճակի մեջ պիտի ըլլա։ Այսօր խնդիրդ կվերջանա, մյուսը կսկսի, մյուսը կվերջանա, մյուսը կսկսի, եւ քերեսմանի մեջ մտածածդ պիտի ասես, որ բաբա մեկ օր հանկիս չաբրեցանք։ Անակ պիտի ասես։ Բայց դիրոջ կամքը ինչ է։ Դիրոջ կամքը ադի որ իրեն աբավինողներուն այս աշխարի մեջ են սկսյալ իրենց հոգին, սիրտը եւ միտքը դադարյալ ուրախությունով լեցվի։ Բայց անոր համար այդ անձը պետք է գիտնա, որ ինքը ծնած է Աստուծո հաճելի ըլլալու համար, ոչ մարդկանց, ոչ քրբանին, ոչ ինքը իրեն, ոչ այլ ծնողներուն։ Ձեզ ասեմ, դուք չեք ծնած ծնողներուն հաճելի ըլլալու համար։ Չեք ծնած ասկին հաճելի ըլլալու համար։ Ծնած եք Աստուծո հաճելի ըլլալու համար, եւ եթե ես Աստուծո հաճելի եմ, այն ադեն ծնողքիս ալ հաճելի ըլլալամ, ասկիս ալ հաճելի ըլլալամ, ընկերներուս ալ հաճելի ըլլալամ, բարեկամներուս ալ։ Մարդ իմ վրա իշխանություն չի գրնար ունենալ, եթե ես նախ Աստուծո հաճելի ըլլալամ։ Այսօր քանի հավատացյալներ քերի են մարդկանց, եւ դու փառք Աստուծո գսեն, չի կարեր։ Նախ պիտի ըլլաս Աստուծո հաճելի, մարդոց երկրորդական դեղ պիտի տրվի։ Ես կհավատամ, որ եթե դու մարդկանց Աստուծո հաճելի ըլլաս, անպայման շնորհք պիտի գտնաս մարդկանց առջև, ասի իր խոսքն է։ Եվ գսե Հիսուս գսե Աստուծո հաճելի էր եւ մարդոց մեջ շնորհք կստանար։ Սամուելը Աստուծո հաճելի էր եւ մարդոց մեջ շնորհք կստանար։ Զարմանալի բան, ուրեմն նախ Աստվածն էլ գա, հետո մարդոց հետ սպաղիլ գա։ Սուբկիրքի մեջ։ Եվ ասպես կվերջացնեմ, Սուրբ Գիրքի վստահող անձը, Աստծո վստահող անձը, գիտեք ով է, նախ, այն անձն է, որ ինք գիտե, որ փամը չի հասկնար։ Մեկ ատա լսեմ, ով է աբավինող անձը, նախ, կրեցեք ով որ կգրե, առաջինը, այն անձն է, որ ինք գիտե, որ ինք շատ բաներ չի գիտեր։ Եթե ցեզի մեկը կա, ամենն մեծ այս աշխարի հավատացյալներեն մեկը։ Եվ քեզի ասի, որ ես Աստուծո ծրագիրները ամեն ինչ գիտեմ, ախպեր։ Ես գիտեմ Սուրբ Օքի ծորությունը։ Ես գիտեմ հետը։ Անոնց մի փախեք։ Վազեցեք հերու։ Առաջին անձը, որ Աստուծո գվստահի Սուրբ Գիրքի մեջ, այն անձն է, որ գիտե, որ ինք բան չի գիտեր։ Ինչու՞։ Քանի որ ես բան չեմ գիտեր, Աստուծո կաբավինիմ։ Բայց եթե ես մի քիչ բաներ գիտնայի, ես իմ իմաստությանը սպիտաբավինեի։ Եվ անիկա ինձ ինչ պիտենե։ Փառքը պիտի դա իմ կյանքիս, իմ նկարներս պիտի թրվի ամեն գոմ, եւ իմ մասիս պիտի փող քրվի ամեն գոմ, ասոր գսեն փառքը, անցնա փառք։ Բայց մենք գուտանք փառքը որուն։ Դիրոջ, մենք Աստուծո փառքին համար գաբրինք, ուրեմն իրեն պիտի աբավինիմ, որ ես իմ գիծածներս մեկ կոմ տնելով պիտի աբավինեմ դիրոջ իր խոսքին, որ դերը սորվեցնե ամեն օր ուր գուզե, որ ես երթամ, ինչ գուզե, որ ես ընեմ։ Եթե ես դիրոջ ասեմ, վաղը գիտեմ ինչ պիտի ընեմ, արդեն ասիր դիրոջ, որ փառքը ինձի է, դեր փառքը քեզի չէ։ Հալելույա։ Հասկացաք։ Հալելույա։ Առաջին բանը, որ գտեսնես, եթե մեկը իսկական գաբավինի Աստծո, այն անձն է, որ ինք գծծնե եւ գիտե, թե ինք բամ չգիրեր։ Խոնարհություն եղբայրներ քույրեր։ Երկրորդ բանը։ Երկրորդ բանը։ Այն անձն է, որ ինք գիտե, թե ամեն բանի առաջ գարժե Աստծո վստահիլ։ Ամեն Աբավինող անձը այն անձն է, որ ինք գիտե, որ ամեն բանի առաջ դարժե Աստուծո վստահիլ։ Ինչ առաջվա օրինակի համար, Աստուծո գվստահինք, հետո ինչ կնենք, երթանք մարդկայինը գնենք։ Բայց ճշմարիտ աբավինողը գիտե, թե ամեն բանի առաջ դարժե Հիսուսի վստահիլ, Աստուծո վստահիլ։ Գիտեք ինչու, փաստը ձեզ դամ։ Աստված իր միածին որդին ինչ հրավ,
զոհեց խաչին վրա, որբեսի մեզի գյանք տա, այնադե մենք մեղավոր էինք, հիմա դու մեղավոր ես, դու աղդոտ ես, դու դժող կացող մարդ ես այս րոպեին, գիտեր, որ այս րոպե Հիսուս քեզ համար մեծ է, եթե կհավատաս, պիտի ստանաս այդ օրհնությունը, ուր մնաց այդ մարդը, որ հավատացած է Հիսուսի, իրեն զավակ եղած է, ուր մնաց Անոր, Աստված ինչեր մի դնե Անոր համար, ուրեմն ես կարժե իրեն վստահիմ, Հիմա խնդիրը ունենա կարակ հերացան գնեք պաստապաններու, հերացան գնեք Ադոր, հերացան գնեք Անոր, գխանքարվի չեք քննարկի չեր Ամանով դեր Աստված այնպես էր որ այդ մարդը այոս է։ Չէ՞։ Ամանը ինչ կլաս անի գա այոս է, անի անանգ դերը գսե որոնը վստահիս տուն, որոն, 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 այդ մարդ իմ ցերկիս մեջն է, գարտասին չեքի չարաճ, ամենուն անունները գսե, փոշի նման ցերկիս մեջն է, այդ դնորեն իմ ցերկիս մեջն է, այդ պաստապան իմ ցերկիս մեջն է, նախակա իմ ցերկիս մեջն է, ի՞նչ է խնդիրը, տանտարկես իրենց նայր։ Ամեն։ Տեսակ հավատքը ինչպես կուկա։ Ուրեմն աբավինողը գիտե, թե գարժե Աստծո վստահել։ Եթե իր միածին որդին զոհեց խաչին վրա, այն ես մեղավոր եղած ավենս, հիմա որ իր զավակն եմ, ինչեր մի դնե ինձ համար։ Հալելույա։ Երրորդ բանը, ան որ գվստահի եւ գաբավինի Աստծո, այն անցնե որ գիտե, թե ինք ծնած է միայն Աստված փառավորելու համար։ Քու քերեսմանիդ քարին վրա հետեւյալ բանը պետք է քրված լա։ Այս մարդը ծնավ եւ այս մարդը մերավ։ Այն օր, որ Հիսուս ըստացավ, այն օր, որ միջև մերնելիք օրը, միայն Աստծո հաճելի ապրեցավ։ Եթե ասպանը քրված չէ քու քարիթ վրա, բարաբի գաբրիս։ Հալելույա։ Եվ անշուշտ աս քարը կարևոր չէ, կամ փողունիստն է, փող դուր մեկը քեզ համար քարին վրա գքրե։ Այդի չէ խնդիրը։ Երկինքի քրքին մեջ ինչ պիտի քրվի քո մասիտ։ Եվ որ ազու արժե բիդելեն ինչ պիտի քրվի իմ մասիս։ Ես գիտեմ, որ ես ծնած եմ, ավելի շատ Հիսուսը եկավ ինձ արթնցուց իմ մեռած վիճակես, քանի որ ես քրիստոնյա չեմ ծնած, դա լսեմ ցեզի։ Մենք քրիստոնյա չենք ծնիր։ Չադեր գարձը մենք քրիստոնյա գծնին, գմգրդենք ճոջոխին երեխային, հետո գսենք ում քրիստոնյա եղավ։ Բարապան անանք փան չի գրնար լալ։ Քրիստոնյան այն անցնե որ գիտե որ ինքը քրիստոնյա չէ եւ Քրիստոսի պետքություն ունի։ Այն ամեն քրիստոնյա լալ գսկսի։ Հալելույա։ Ուրեմն այն անձը որ գաբավինի ազդո այն անցնե որ ինքը գիտե Ինքի դե որ Հիսուսը եկավ իր սրտի մեջ Աստված փառապանելու համար։ Գիտե որ Աստուծո համար գա բրի իր յանքը։ Այն դեսակ եթե Աստուծո աբավինիս, այն ընդ Աստված պիտի փառավորես, եւ եթե այնպես Աստված պիտի փառավորես, այն ընդ քո յանքը դորտնված պիտի լեցվի։ Եվ նեղություններու մեջ պիտի չվախնաս, Իսրայելի ժողովրդի մեջ պիտի զաման Աստված ինչ եղավ, այլ պիտի փառապանես քո Աստվածը, քանի որ քու դերը երկիրը ստեղծող Աստվածը քեզ յալ իր ցերկերու մեջ առած է։ Հալելույա։ Շարունակեմ։ Վերջին գեդը ան որ գսե աբավինող անց այն անցնե որ ինք գիտե որ զորությունը իմաստությունը օգնությունը պիտի կա միայն Աստուծմե նեղության ընթացքին ուրիշ մեկեն չէ միայն Աստուծմե նեղություններու ընթացքին օգնությունը զորությունը սերը այդ զորությունը որ ցուն պետքություն ունի պիտի կա քեզի Աստուծմե անցյալ գիրակի ով հոսեր որդի մասին խոսեցանք նկարծը ծուցի ցեզի չէ Որդը եւ ջուղը որդադունգը այդ ծառը ասի մինչեւ այն դեն որ ջուղը կապված է ծարին այդ ջուղը ծարի զորութենեն պիտի առնի եւ պիտի ապրի եւ բդուղ պիտի փերե բայց այդ ջուղը կապված չէ ծարին այդ ջուղը պիտի չորնա ամեն նույնքան այդ բաներ քույրը եթե մենք կապված ենք Աստծո Հիսուսի իր զորությունով մենք պիտի ապրենք նեղություններում մեջ իր զորությունն է որ մեր մեջ պիտի կորձե մենք մեզի չենք իր մեջ ենք եւ իրեն համար ենք Հիմա եկեք հետս երթանք վերջին համարը հրոմայցիս քիրքը հրոմայցիս երթանք 11-րդ համար նայեցեք Բողոս Արաքյալը ինչ կսե 11-րդ գլուխներով ճուն Դաստը մեկերորդ գլուխ Եվ գիտեք Բողոս Արաքյալը լսած եք չէ Բողոս Արաքյալի մասին ինչ մեծ արաքյալ եղած է ինչ քորձեր ըրած է ինչ հրաշքներ ըրած է չէ լսած եք իր մասին քիչ մը ան որ սուբտիրքը կրեթե նոր գտագարանը կրեթե ինքը կրած է ամենը Բողոս Արաքյալ մեծ մարդ հոյակապ զորավոր ամեն ինչ գիտե ոստեղ կան է ինքը քարոզը մենք բերանից գփանանք ասանք գնայինք ուսում ոսի ի՞նչ մարդ է բե Բոլորս ասա անչա որ Սուրբ Օքիով լեցված զորավոր Աստուծո մարդ եւ Բողոս Արաքյալ եղբայր դեր քույրեր վիճակի մարջիվ կգտնվի որ գսե ախպեր ջան չեմ հասկանում
Հոսարակյալ վիճակի մեջ կգտնվի այլ աշիկա շատ մեծ է ինձ համար նայեցեք ինչ կսեք 30-րդ համարը 11:33 ով աստծո մեծության ու իմաստության եւ քիդության խորունգությունը ինչպես անքննելի են իր տադաստանները ու անզննելի են իր ճամփաները Վասնզի ով գիտсав դերոջը միտքը կամ ով անոր խորտագից եղավ կամ ով նախապես անոր փամ մտավ որ փոխարենը իր մեն դրվի վասնզի ամեն բաները անգե ու անով եւ անոր համար են իրեն փարք հավիդյանս հավիդենից Եսայի մարգարեության խոսքը որ գարտացին քիչ առաջ նույնը Բողոսարակյալը գսե անոր համար գաբեցի Բողոսարակյալը գսե աս ինչ մեծ աստված ունենք մենք Աս ինչ զորավոր աստված ունենք մենք։ Աս ինչ իմաստուն աստված ունենք մենք։ Աս ինչ աստված է, որ շատ մենք չենք կարնար հասկանալ իրեն։ Գսե փարքը ուրեմն ըլլայ իրեն։ Քանի որ գսե ամեն ինչ իր մեջ եկած է, իր մով կմնա եւ իրեն համար գլա։ Հալելույա։ Ամեն ինչին մեջ կա նաեւ տուն։ Տունալ իր մեջ եկած է։ Իր մով գաբրիս։ Եվ իրեն համար բիդաբրիս։ Եվ փարքը բիդլա միշտ դիրոջ։ Հավիդյանս հավիդենից, ոչ թե մի անգիրագի օրերը, հավիդյանս հավիդենից։ Եղբայրներ, քույրեր, քրիստոնյա հավատացյալը գիտե, թե ամեն ինչ գուկա դիրոջ մե, ամեն ինչ գմնա դիրոջ մեով, դիրոջ մով, եւ ամեն ինչ կլա դիրոջը համար։ Ասոր գսեն փարավորել Աստված։ Փարք տալ Աստծո Աստծո հաջելի ըլլալը այս երեք գեդերնեն սիրելի եղբայրներ եւ քույրեր Ասորտիմացը Թուն եւ ես պետք է գանք առնենք եւ ասենք դեր Շատ անգամ լսեցի որ ամեն ինչ քեզ մով է Շատ անգամ լսեցի որ ամեն ինչ Թունը ստեղծել է բայց քիչ անգամ ամեն ինչ քեզի համար գնեմ զղջալու համար ասիկա աղոտ պետք է ունենք ամեն ինչ անգե է անով է եւ անոր համար է մենք պետք է զղջանք մենք պետք է հասկանանք մեզի համար աստեղ չի գա ամեն ինչ անգե է քիչ մնալ մեզի համար է չի գա շատերս գսենք հա աստված է ամեն ինչ չնար աստված բադվերի ջան դու ունին գնդանիք ունին դրամ ունին մի աշխատին չէ Հոստեղը կրված չէ, չէ՞ ասեր ամեն ինչ անգե, յադեն ադեն ցեզի համար ըրեք։ Ժամանակ ունենք, թե քիչ իրեն համար։ Ամեն ինչ անգե, ամեն ինչ անով, ամեն ինչ անոր համար։ Յա ախբեր ջան, քիչ մալ մեզի դու դեր դեղ դուր որ մենք կալ մեզի համար բան մնենք։ Ես ցեզ եսեմ։ Ասոր քախնիկը, եթե դուն ամեն ինչ անոր համար գնես, Աստվածալ ամեն ինչ կօգնության համար բիդնե։ Միայն հավատք պետքություն ունես, որ նախ տուն ամեն ինչ իրեն համար ունես եւ ցկե որ ինքը ունի։ Մենք քանի որ հավատնից զորավոր չէ, նախ մենք ամեն ինչ կնենք մեր համար եւ հետո գսենք Աստված իմ տունալ մեր համար է։ Էջուլար։ Տուն իրեն համար ունես եւ պիտի հավատաս, որ ինքը Հիսուսով քեզի համար ունի։ Ինչ կսեք ասոր։ Covid-ին դեսե բաներ մինչ հասկացավ նայր նայ բաներ մասկացել է խոսեցակ իրարու բամը հասկացակ հա ինչ եղավ բաներ մը եղավ հալելույա հա խոսեցեք իրարու հետ աս գիտեք աս բատկամին դիմացը մենք պետք է պատասխան տանք հա սուբկիրը գսե լսողները գսե շատ լսողները շատ կան գսե բայց կորզնող չի գա Մեկ խոսքով գրնանք լսել, լավ խոսքեր են։ Է հետո մի դաբրին չէ։ Իր պարքին համար մի դաբրին։ Ամեն այ ժամ այո, եւ նայեցեք 70-րդ ծամոսը ինչ ասավ, եւ ասավ մտածեցի։ Քիչ մնաց պիտի ինայի, բայց մտածեցի։ Աստծո արչեւ եկա եւ հասկացա։ Ես էլ գաղտնում որ այդպես էլ ամենուս համար Աստված ճուզեր որ ինանք, ճուզեր որ ցախողինք, ճուզեր որ հիվանդության մեջ մեռնինք, ճուզեր որ մենք դարաբանքի մեջ ըլլանք, Աստված գուզե մեզ օրտության մեջ բահել, բայց ադոր համար պիտի թառնաս թվիկու ստեղծիչդ եւ միտես դեր քեզի համար, քո պարքիդ համար, ես բարաբի չեմ ծնած։ Չեմ գիտեր քանիները թերևս կմտածեք, որ դուք ակսիդան եղերեք եկեք աշխարհի մեջ։ Հալելույա։
Ես լսած եմ շատեր, որ մենք ակսիդան եղեր ենք եղեր ենք, բաբա, մաման, պաներ, մա եղեր է, իշտե եղեր եք, չեին ուզեր, որ ինձի, բայց եղավ, ինչ ընենք եղավ, հա, մեզյալ գհիշեցնեն, մենք քեզի չեինք ուզեր, մենք աղջիկ կուզեինք, ինչ ընենք, թուն ալի, իշտե քեզի դվինք, ասանք պաներ, գրնա ալլալ, եղած է ձեզի, հալելույա, ձեզի ասեմ, անանք պան չի գրնար ալլալ, աստված եթե մեգումը չուզեր աս աշխարին մեջ, չի բերեր աս աշխարին մեջ, ուրեմն բոլոր դալ ուզված եք տիրոջ մե, բայց ասեք թե ինչու համար ուզված եք տիրոջ մե, ուզված եք, քանի որ աստված գուզե հաջել, քեզ մե հաջույք առնել, թուն հաջույք տվող մեկը եղիր Աստծո, հաջույք տուր Աստծո, թուն ծնված ես Աստծո հաջույք տալու համար, բարաբի չես ծնված, ասոր անոր ուրախին համար չես ծնված, թուն Աստծո համար ծնված ես, հալելույա, եւ քանի որ Աստծո համար ծնած ես, փնդրե Աստծո հաջույքը, հաջույք տալը, ձերքը, ձերը թող փառավորվի ամենով, հալելույա, եկեք ոտքի ելենք եւ եկեք եւ այս փառերուն համար փառք տանք մեր Տիրոջ, շնորհակալ ենք քեզ մե Տեր, օ շնորհակալ ենք, որ մեր կյանքը իմաստ կառնի այսօր, մեր կյանքը գիտենք ինչու գաբրինգ եւ ուր գերթանք, գիտենք որ ով դեր մենք այսպես օդի մեջ կախված մարդիկ չենք, գիտենք որ ով դեր քեզ մով մենք կյանք ունենք, գիտենք որ թուն եկար Հիսուս մեր կյանքերուն մեջ, որ մեզի վերջապես տնես ճշմարիտ ուղին վրա, եւ այսօր մենք շնորհակալ ենք Անոր համար, շնորհակալ ենք որ ով դեր մեզի նպատակ կուտաս մեր կյանքին մեջ, հաճեցնել մեր հորը մեր քորձերով, մեր խոսքերով եւ մեր վարմունքով եւ մեր մտքերով, թուն ով դեր Հիսուս Սուրբ Հոգիով օգնե ամեն մեկուս, որ մենք լեցվինք քեզ մով եւ հաջելի ըլլանք փառք դալով միայն մեր Աստուծուին, այո մենք խոստովանին Պողոս Արաքյալին նման, ով խորություն եւ ով իմաստություն, ով գիտե Աստծո իր բոլոր խորունգությունները, ով կհասկնա Աստծո իմաստությունը, ով գիտե այդ մեծ անգարելի հասկացողությունները, օ դեր ամեն ինչ քեզ մով է, ամեն ինչ քեզ մե է եւ ամեն ինչ քո փառքիդ համար է, ուրեմն ով դեր դուր որ մենք այդ ամեն ինչի մեջ ըլլանք, քեզ մեզ ստանանք, քո մեջ մնանք եւ քեզի համար ապրինք, փառքը ըլլա քեզի այսօր, վաղը եւ հավիտյան, հայրը, որդի եւ Սուրբ Հոգի, հալելույա, ամեն եւ ամեն։